Դեր ունեց այդ միջոցառում ներկայացումը եւ մշակույթի նախարարության կողմից արկածված 2.7 միլիոն դրամ շնորհը կարծիքները հակասական են, մի մասը որակում է որպես պերֆորմանսի դրսևորում, մի մասը սատանիստական հակառակորդներով ինչ-որ մի երևույթ։ Դուք ստարեցրել եք այս պաշտոնի մշակույթի նախարարին, ձեզ համար ինչ է սա և արդարացված է դրամաշնորի դրամատրումը նախարության կողմից։ Որպես նախկին մշակույթի նախարար չէ, որ մեկնաբանելու եմ կամ ինչ-որ տեսակետ եմ ներկայացնելու, որովհետև քաղաքականությունը տվյալ ոլորտի մշակում է ներկայիս մշակույթի նախարարը և բնականաբար այդ առումով էթիկայի սահմաններում չեմ համարում մեկնաբանելը։ Բայց ինչ վերաբերում է այդ ներկայացմանը, գիտեք, կարող ենք հավանել, կարող ենք չհավանել, կարող է ինչ-որ մի ներկայացում մեր ճաշակով լինել կամ չլինել, մասնավորապես իմ ճաշակով չէր այդ ներկայացում, բայց դա չի նշանակում, որ կատարողական արվեստի նման դրսևորումը, այդ ներկայացումը գոյություն ունենալու իրավունք չունի։ Ես նաև հետաքրքրվեցի, որովհետև ինձ հետաքրքիր էր որպես նաև քաղաքացի, տեսնելով այն աղմուկը, որը իմ կարծիքով բավականին չափազանցված էր, թե ինչպես է տրամադրվել դրամաշնորը, և գիտեք, որ դրա համար ստեղծվում է հատուկ հանձնաժողով նախարարությունում, որը իմ տեղեկատվությամբ չի ներառում նախարարին, այլ կա հանձնաժողով, որը քննում է բոլոր ծրագրերը, նախագծերը, հայտերը և կայացնում որոշում, թե ինչ սկզբունքով է այս կամ այն հայտը հավանում արժանության և համարվում, որ այդ փուլում պետք է իրականություն դառնա։ Այսքան։ Ես արդեն ներկայացրեցի իմ տեսակետը։ Եվ ինք այլ է ավականում խաբարության կարտող արդիկին խաչումցը ասում է, որ սա մշակութային հեղափոխության մի մաս կարող որպես դիտարկել, դուք համակարծիք եք ես կարծում։ Այդ առումով մեկնաբանություն չունեմ։ Կարող քաղաքական թեմատիկի մակումս մի քանի օր առաջ հայտարարության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն է հայտարարություն տարածել, այսինքն խոսել է լրագրողների հետ, որ եթե իմ ձերբակալությունը հիվանդացնի հասարակության, ապա իշխանությունները կարող են ինձ ձերբակալել։ Ինչ մտադրություններ և տրամադրություններ իշխանությունը այս հարցի շուրջ։ Ինչպես երեկ, այնպես էլ այսօր և վաղը, այն կառավարությունը, այն իշխանությունը, որը ձևավորվել է 2018 թվականի մայիսից, որևէ կերպ քաղաքական հետապնդումների և նման տիրույթից չի գործել և չի գործելու։ Եվ հետևաբար, եթե ինչ-որ կան երևույթներ, որոնք պիտի լինեն կամ լինելու են իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում, ընդ որում ես չգիտեմ ինչի մասն է խոսում պարոն Սարգսյանը, դա որևէ կերպ գործադիր կամ օրենսդիր մարմնի հետ կապ չունի։ Բայց որ դժվարանում է մեկնաբանել, թե ինչ նկատի ունի Սերժ Սարգսյանը, որովհետև ցանկացած գործ, ցանկացած իրավապահ մարմինների տիրույթում գտնվող հարց հենց նրանց ուսումնասիրության և ուշադրության կենտրոնում է և որևէ կերպ միջամտություն այդտեղ չի լինելու, այդում եթե դա վերաբերի իհարկե նաև այս կամ այն բարձրաստիճան պաշտոնյային։ Բայց ես նորից եմ ասում, որ նման տեղեկատվություն չունեմ, որ պարոն Սարգսյանի հետ կապված ինչ-որ գործընթաց կա իրավապահ մարմինների տիրույթում։ Պարոն Սարգսյանի դիմակիցները, հանրապետականներ նույնպես ասում են, որ նրա ձերբակալումը կարող է խաղաթուղթ կամ հաղթաթուղթ լինել իշխանությունների ձեռքին հասարակության շոյելու ինչ-որ ժեստ անելու համար։ Մենք դրա կարիքը չունենք։